Ժողովրդյան բարև, ուրեմն այսօր ես արդեն որոշեցի, որ պետք է կազմակերպենք PUBG Mobile-ի տուրնիր։ Ուրեմն ինչա պետք անել մասնակցելու համար տուրնիրին։ Սկզբից ասեմ, որ մրցանակային ֆոնդով անելու նորմալ, դրա համար պետք է տուրնիրին մասնակցելու համար վճարել, բայց ես շատ փոքր գումար եմ դրել, որ ցանկացածնե կարինա մասնակցի, 380 դրամ անում ինչ անում հայկականով, 50 ռուբլի տոնատ։ Եսա ես ձեզ մանրամասն կասեմ ինչա պետք անել, կհավաքվի մարդ, ինչքան մարդ կհավաքվի, այդքան մարդով կանենք, ես չգիտեմ ինչքան մարդ կարա հավաքվի, ժողովուրդ ջան, ես էլ եմ առաջի անգամ ձեզ բան կազմակերպում, հետագա տուրնիրներին ավելի սիրուն կկազմակերպենք, որտեվ ես ես ամեն ինչի մեջ էլ չկամ, նոր եմ անում, ուրեմ, ինչա մտքովս անցել, նախ, տոնատում պետքա նշվի ձեր նիկը ու ձեր Facebook-ը, ինչից հետո դոնատի տուրնիրի հենց օրը, տուրնիրից մի քանի ժամ առաջ ձեր Facebook-ներին կգա ձեր սենյակի կոդը ու պարոլը, որ դուք կարենաք մասնակցենք, ուրեմն նայեք ինչ ենք անում դրա համար, ամեն մեկը ձեր Facebook-ում, այստեղ ձեր անունն անելու, ստե իմ Facebook-ն ա, ձեր մոտ ձեր անունն անելու, ասենք թե Գևորգ, դու կսխում ես այստեղ, կոպի կանես վերևից ինչ-որ կբացի, հետի քո Facebook-ի սիլկենա, քո Facebook-ի հասցենա, կոպի կանես, կմտնես ինձ դոնատ անելու տեղը, ոնց են ինձ դոնատ անում, սխում ենք donation alert այստեղ իմ ապիսանյան, բացում այս, դոնատի տեղը, ստեղ քո անունը պետի գրես, ենթադրենք X մարդ, չգիտեմ, դու քո անունը կգրես ստեղ, քո անունը կգրես ու ստեղ կգրես 50 ռուբլի, դոնատ ես անելու 50 ռուբլի, իսկ ստեղ նամակը պտի գրես, ստեղ դու կթողես քո Facebook-ի հասցեն, ես կգրի քո Facebook-ը տեղ կթողես, ու ստեղ կգրես PUBG nickname, չգիտեմ nick, ոնց ուզում ես գրի, գծիկ, ու ստեղ թողնի քո nick-ը, ենթադրենք X mart, չգիտեմ 45, ես քո նիկնա, ես կան բան, տուրնիրից առաջ իմ ադմինը կամ չգիտեմ իմ սայթով մոդերնեիցս մեկին կասեմ, ամեն մեկի սիլ Facebook-ին կուղարկի սենյակի պարոլը ու կոդը, ոնց ա ձեր PUBG Mobile-ում դուք գիտեք, թվերա, պարոլը ու կոդը, հասկանալի եմ ասում, չէ ամեն ինչ, կրկնելու կարեք չունեմ, որովհետև հետ կտակ ստրիմը, կնայեք նոր ես ինչ ասեցի, շատ հեշտ է ուղղակի, ուրեմ տուրնիրին իմ համար մեկ է, թե ոնց կմասնակցեք, թե PUBG Mobile-ը կխաղաք դու կամպուտրով, թե կխաղաք ինչով, էդի դու գիտեք արդեն ով ոնց կխաղա, բայց դե կարաք ով ոնց ուզի, PUBG Mobile-ը մեծ մասը հեռախոսներով են, ժողովուրդ ջան, նենց որ տուրնիրի օրը, չասեցի ձեզ տուրնիրի օրը, շաբաթ օրը երևի, կիրակի օրը դուք չգիտեմ, կիրակի օրը ինչքան ու հարմար, շաբաթ, շաբաթ օրը, կիրակի օրը դուք քնեք, չգիտեմ, ընդդեմ դպրոցա, ինստիտուտա, դրա համար շաբաթ օրը ժամը Հայաստանի ժամով, ժամը ես ասեմ, քանիսի, 6-ին կամ 7-ին, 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 ժամը 7-ին, Հայաստանի ժամանակով ժամը 7-ին, ստրիմը հետ տվեք նայեք, ժողովուրդ ջան, առաջի անգամ ես բան կազմակերպում, չգիտեմ ինչը, ինչ կստացվի, ոնց կստացվի, ինչքան մասնակիցներ կլինեն, դոնատներ ու մասնակցության համար կարաք արդեն սկսեք այսօրվանից, նայեք դուք գիտեք ժողովուրդ ջան, ես 50 ռուբլին այդ 300 քանի դրամ անում, ոնց որ դա ամեն մեկը կարա մասնակցի պրակտիկիսկի, ընդհանրապես 3000-4000 դրամ դի դրվել, որ ասենք բարձր, շատ բարձր ֆոնդներ, ուրեմն ինչքան կհաղթի առաջի տեղ ընկնողը, ես չեմ կարա ասեմ, որովհետև չգիտեմ ինչքան մարդ է մասնակցելու, ենթադրենք մասնակցում է 100 մարդ, ուրեմն հաղթողը ես ասեմ մոտավոր ինչքան կշահի, 100 մարդ 50 ռուբլի, 4000-3500 կամ 4000 տենց ռուբլի, այդ քիչ փող չի ձեր համար, եկա փողը անում, ոնց որ խզարեք, ովքեր ուժեղ են թողան հաղթեն, փողը վերցնեն, գնան кайֆաբատ լինեն, ոնց որ ասում, այսքանը ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք վեկա լայֆ ալիքին,
Սպասենք տեսնենք ինչքան մարդ կհավաքվի տուրնիրին, տարածեք այս վիդեոն ձեր ընկերներով PUBG Mobile խաղացող Tottenham-ն, եթե 200-ից ավել մարդ կհավաքվի, օրինակ, 2 հատ տուրնիր կանենք, 300 հոգի կհավաքվի, 300 հատ տուրնիր կանենք, այնպես որ սպասում եմ ձեզ, ձեր արձագանքներին, ես էլ չգիտեմ, նոր եմ ես ամեն ինչը փորձում, տեսնենք ոնց կստացվի, ինչ կստացվի, չի ստացվի, ջանտամ ստացվի, ոչինչ, ի՞նչ տարբերություն, փորձում ենք իրար հետ, ձեր նամակների հիման վրա ես ամեն ինչը, PUBG Mobile ընդհանրապես տուրնիր սովորական առանց ֆոնդանելն էլ էր, ձեր նամակների հիման վրա դուք 1000-ից ավել մարդ գրում էր մի օրում, որ PUBG Mobile խնդրում եմ ֆեկա, իսկ հիմա իմ մտքով անցավ ու դուք եք ուզում PUBG Mobile-ի տուրնիր, այնպես որ խզարեք, ինչի՞ չէ, PUBG Mobile-ն էլ է PUBG, ովքեր չունեն համակարգիչ հզոր ու չեն կարող խաղան, պրոբլեմ չկա, հերոսով խաղացեք, սենց խաղեր խաղացեք, Minecraft մի խաղացեք, Warface մի խաղացեք, եւ այլն, GTA 1000-ից մեկ խաղացեք, լավ, ոնց որ շատ երկարվեց վիդյոն, լավ, այդ ժողովուրդ ջան, առայժմ հետ տվեք նայեք, ինչ եմ ասեմ, անամասն ես ընդեղ ասել եմ, լավ, այդ առայժմ,